많이 뱉사 대뚝뚝 길 바디셔테 안 보두 안 재봇 사벌세 테 콘크릿 작가다 길 도미노 아이캐스키나 Իս պապուծան ես պատճարը, երեկ ընկեր են խարը Ովքեր փոխում են եղանակը ու բերում ամարը Ովքեր իրար շատ հարազատ են, վարճապից ավել ազատ են Եվ կոչվում է այս կինոն, դոմինո Կապչունի խո հարար ես, ու ձե մեր սո Կես հարկավոր է սիրել, ու մի քիչ է հո Կես հարկավոր է ասել, ես այն ոչ ենա Վերջին անգամ եմ հարցնում. Ինչ էր ինձ այն օրը ուզում ասել Միկան, որ դու Գարիկը չթողեցիք։ Նարե ջան, հուսով եմ ես էլ վերջին անգամ եմ ասում, որ իմանայի ինչ ա ուզում ասի, ինչի պտի չթողեի։ Հենց հետա որ չգիտեի ինչ ա ուզում ասի, դրա համար էլ խանգարեցի։ Միկան այլի չգիտես, մտածեցի մի ապուշություն չասի, դրա համար բերանը փակեցի։ Պապան միշտ ասում ա, որ մեզնից մեկը ուժեղ ա, մյուսը խելացի։ Հուսով եմ չես մտածում, որ ուժեղը ես եմ։ Այնպես որ ինձ մի հիմարացրու։ Հիմարացրել ես իր զանգեց։ Ասա Միկա։ Դու պտի ասես Նոր ջան։ Միկա, բաբշետը դու ես զանգել։ Գիտեմ, ապեր միատ թիվ ասա մինչև 150-ը։ 138 Մերսի ապե ջան 1138 ոնց որ թե այդ Ղարիբյանի պարծայի հետ կապված ու ընդեղ ինչ-որ խնդիրներ էին առաջացել մի չնայց խնդիր ո՞նն ա թե թուրիմացություններ ինձ թվում Ո՞նց ես պատրաստվում Գինեսի ռեկորդների գրքում գրանցվես Դե Իրանց գրասենյակ հայտ կներկայացնեմ, իրանց մասնագետները կգան կնկարեն։ Միկա, նկատում եմ, որ մի շնորհքիդ համար քեզ պետք է գրանցեն այնտեղ։ Ապեր, որ ոչ մի յուրահատուկ ռեկորդ էլ չկարանամ, մտածեմ։ Կգրանցվեմ որպես աշխարհի ամենակրնկակոխ եղած մարդ ու ընկեր։ Իսկ ես առաջարկում եմ որպես անհետացող տեսակ գրանցվես կարմիր գրքում, այդ ավելի իրական է։ Հացինա։ Չէ, չեմ կարա։ Աստիս բաղված եմ, չեմ կարա։ Նկատի ունեմ, չեմ կարա քեզ մերժեմ։ Հենց հիմա գալիս եմ։ Ծինաներ, գնացել է ֆոտոստուդիա, տեսել այնտեղ չեմ, անհանգստացել է։ Գնամ գա։ Հա, բայց հետ գալուց շորետ մետ լավ թապ կտաս, էլի ապեր, որովհետև նեղվում եմ, որ տնում եմ Ծինայի կոշիկի հետքերը մեջքիդ։ Ծինա ջան, վերջին անգամ եմ խնդրում ու պահանջում, ես հոգի չեմ, որ երբ կանչաս հայտնվեմ։ Հազարը մի գործ ունեմ, ընդհանրապես լավ կլինի սրանից հետո… Գարիկ, բարձր ես մտածում, լսվում ա։ Լավ, իսկ ասես ինչի համար ես կանչել։ Կանչել եմ, որ գաս։ Ահա, հիմա ամեն ինչ հասկացա։ Սոֆատ մեքենաս խփել ա։ Ու ասում են նենց ա խփել, որ տեսնեմ չեմ ճանաչի։ Ո՞նց, երբ, հո բան չի եղել։ Վերանորոգման ենթակա չի։ Սոֆային նկատի ունեմ։ Սոֆան մեքենայի մեջ չի եղել։ Մի րոպե, բա ո՞նց ա խփել։ Առանց պարկինգի վրա դնելու, մեքենայից իջել ա, մեքենան էլ ձորն ա իջել։ Հարկ աստծո։ Այսինքն,
Դե որ սոֆան ու երեխեքը մեջը չեն եղել։ Բա մեքենաս։ Ծիրա ջան, ես գիտեմ որ դու այդ կինը չես, բայց եթե պետք է ես կարամ փոխհատուցեմ։ Բա ինչ պիտի անես։ Ինչպես ասում են, ինչ լինում ա, ժեշտին լինի։ Մի հատ էս շատ տար լիցքավորի բեր, էս քենացը պետք ա հենց հիմա, հենց ստեղ պարտադիր խմվի։ Ընկերս մի կան, դարելա անճանաչելի։ Եղբայրս նորիկը ինչ հեքիաթ ասես, որ չի պատմում, դու հարցես։ Դու ինչ էիր ասում։ Ասում էի հանգստացի։ Մերսի, դու ինձ ահավոր օգնեցիր։ Ուղղակի ինձ թվում ա, դու մի քիչ չափազանցնում ես։ Ես վստահ եմ, որ նորիկը մի կայ փոխվելու հետ ընդհանրապես կապ չունի։ Հա, լավ, չկերան քո նորիկին։ Բայց կարծեմ դու ստեղ էիր, որ մի կան ինչ-որ բան էր ուզում ասել, իսկ Գարիկն ու նորիկը չթողեցին։ Ուղղակի Նարի ջան, չգիտես մի կան երբ ինչ կասի։ Դրա համար էլ չթողես նորիկը, որ խոսա, հանկարծ հիմար բան չասի։ Լավ, չեք ուզում ոչ մի բան, մի ասեք, ես Միկայից ամեն ինչ կիմանամ։ Սոֆան դաժե Ամերիկայից տեղագրախից պատմություններ սարքում։ Հիմա ես այդ փողը որտեղից տամ։ Դե եթե ուրիշ տարբերակ չունես, օգտվի զանգ միլիոնատեր ընկերոջը հնարավորությունից։ Նոր ոնց ես ասում, ոնց որ ինձ նոր ես ճանաչում։ Պարզ չէ, որ առաջին գործս Միկային զանգելն ա եղել։ Բաժանորդը անջատել է հեռախոսը կամ գտնվում է ռադիոցածկույթից դուրս։ The subscriber has turned off his phone. Հասկացան, լավ։ Աշկիսը կացինը մնացել է իր ասածին։ Հետ ինչ էր ասում որ։ Ռեկորդի ա գնում։ Էլ չի ասում որ իր անկերն ա վարի գնում։ Նոր ջան, հույսս դու ես։ Ֆիրմայի փողերից մի քիչ դուր հետո կդնենք տեղը, էլի։ Ոչ մեկ չի իմանա։ Գարիկ, ի՞նչ ռեկորդ։ Դեսը եմ էտ ասում, ի՞նչ ռեկորդ։ Հիմա ավելի կարևորը ծինայի մեքենայի հարցը լուծենք։ Գարիկ, ասում եմ, ի՞նչ ռեկորդ։ Նենց ես ասում, որ դու չես ասել թիվը։ Միկայի ցանկությունների ցուցակում քո ասած թվի տակ իր հերթական ապուշ ցանկությունն էր գրանցվել Գինեսի ռեկորդների գրքում։ Դամ միան հանգստացի։ Կարևորը սոֆայից բան չի եղել։ Մնում ա ֆիրմայի փողերից վերցնենք տանք ծինային ու Գարիկ, մինչև դու ստեղ իմ գլուխն ես հարթուկում, այնտեղ հիմար կարա իր գլուխը ուտի։ Ուր ես այս։ Նորիկ ջան, Էմոնա։ Ուր եք դու ու այդ եզը։ Նոր ջան, ես փաբում եմ, ինքն էլ աստեղ, բայց մեռած ա։ Ոնց, մեռած։ Բայց ասում են հլը իրեք ամիս։ Էմա, դու երբես վերջապես ես տաբուրևկից տարբերվելու։ Ինչ ես ասել, որ մի կան մեռել ա։ Դե կներեք էլ, իխի մեռնելը պոզով պոչով ա լինում։
Ախ, ես գիտեի, որ դուք այս պատմական պահին իմ կողքն եք գտնելու, հիմա դու նկարի, որ ապացույցել։ Դուք այս ինչ վիճակ։ Ինչ ես ցենց հարբել։ Նոր կարող շատ խնդալու են, չի, բայց ես այն ինչ որ դու ես մտածում։ Ես ուղղակի ռեկորդ եմ խփում, մնացել է երկու յաշիկ էլ խմեմ ու Գինեսի գրքում է գրանցվում։ Ախ, Ոստատ գրանցվես։ Ուղղակի որպես ամենաապուշ մարդ։ Ինչ տողի, ռեկորդիս է գրայսն ու արա։ Բայց այն մնացածն եմ, որ խմեմ Գինեսի գրքում, հաստատ կգրանցվեմ, չէ՞։ Որսակ շարունակվի, հետ մահու ես գրանցվել։ Դրամանել ասում եմ հիմա խմեմ, էլի։ Գարիկը նկատի ունի, որ խմելուց կմեռնես։ Դե բարի գիշեր, ձեր ցավը տանեմ, սշեք, սշեք, սշեք։ Կարող ենք կողքը մնանք։ Եթե ուզում ես մնաս, մնա, բայց ես այնքան անջատված չեմ, որ սեյֆիս կոդը ասեմ։ Դարը չգիտեմ ինչ ասեմ։ Ասամիկային հալալա, որ հլա ադեկվատա, գնացինք։ Նորա, դու իրոք մտածում ես, որ ես դա փողի համար ասեցի։ Իհարկե։ Դու ինձ ու լավ ես ճանաչում։ Հենց դրա համար էլ տենց եմ մտածում, դո։ Չէ, բայց ախր ոնց կարելի է, էլի։ Նոր, լավ, դու տենց բան կարաս մտածես, բայց մի կան։ Ուրեմն ես իր համար անհանգստանամ, ինքին սպրա տենց բան ասի, հա։ Իզուր չեն ասում, էլի, լավություն անողի գլուխը ծակա։ Լաբա ես քեզ ինչ լավություն եմ արել, որ ես մի ժամը գլուխս ծակում ես։ Հերիք այլի սուս մնա։ Նոր ախր ինձ էլ հասկացի, ախր ամուտ էլ ախր։ Ախր ոնց կարելի այդքան տարվա անկերոջ մասին տենց բան մտածել, նորո։ Դոկտոր, մի հատ էլ ես թեմայով բան ասել, Գինեսի գրքում դու ես գրանցվելու որպես ամենաանհավանական մահով մահացած մարդ։ Նոր, իսկ ծինայի մեքենայի պահով ինչ անենք։ Նեղվենք։ Ես լուրջ եմ ասում, ֆիրմայի փողերից մի քիչ դուր, հեսամիկան դզվի կվերցնեմ հետ կտամ, էլի։ Գարիկ, այդ թեման փակա, չի կարա տենց բան լինի։ Եթե շատ ես ուզում ծինայի փողերը տաս, գնա մեքենա դիր գրավ։ Չեմ կարա, ծինան որ տեսավ մեքենան չկա, ես էլ իր մեքենայի օրը կընկնեմ։ Եթե գլոբալ կրեդիտում դնես գրավ, մեքենատ կմնա քո մոտ։ Լուրջ։ Հա, իրանք մեքենան թողում են տիրոջ մոտ։ Մերսի, մեռնեմ ջանիդ, դու ինձ գլոբալ կատաստրոֆայից փրկեցիր։ Ես չէ, Գարիկ, գլոբալ կրեդիտը։ Հատել ասա, դու ստեղ ինչ ես անում, թող լրիվ սերիալ դառնա։ Ինչ որ բան խմես։ Չէ, մերսի, ոնց որ դու իմ տեղն ես արդեն խմել։ Բայց այդ սովորական խմել չի եղել, էլի։ Գարեջուրը մի քիչ չարաշահել եմ, բայց լրիվ ուրիշ նպատակով։ Ինձ հազար անգամ կներես, էլի։ Մի րոպե կլինի, ասելիքս ասեմ, հետո գնաս։ Ասա։ Կասես ինչ էիր ուզում ասել, որ նորիկենք չթողեցին։ Հազար մեկ անգամ կներես, էլի։
Խնդրեմ. Ասացիր, փաբում ես զարմացա։ Ինչի՞, կարծում ես փաբ գնալու համար արդեն ծեր եմ, այն չափահաս։ Չէ, հակառակը։ Այսինքն, այդքան չկան, որ փաբ կամ։ Է, չէ, այսինքն, այս փաբը այդքան չկա, որ դու ստեղ գաս էլի։ Ի, գարիկ։ Էմա, որ դու մի բան չգիտես, մի խառնվի։ Ես գումար վերցրու։ Ամիկա, նոր, որ մեր շենքի կռիշից թռնեմ, ինչ ես կարծում, սաղ կմնամ։ Բարև, Միկա։ Ապր, բարևի ժամանակ ես գտել, բիվիս ռեկորդը հարամանեցի։ Վերջացր, այլի մեծ մարդ ես։ Օքեյ, վերջացրեցի, դու այն ասա սաղ կմնամ։ Հա, ապր, եթե գլխի վրա անկնես, չեմ կարծում, որ այդ բարձությունից չուգոնը վնասվի։ Բարձա, ուրեմն մնաց վերջին տարբերակը։ Ալո, ալո, քեզ որտեղից այդքան փող։ Աշխատավարձ եմ ստացել։ Ո՞ւմ աշխատավարձ են ստացել։ Ուրեմն դու այսքան աշխատավարձ ես ստանում, ու այսքան ժամանակ մի կոպեկ չես ուղարկել կնոջդ։ Դե բանը, ոնց ասեմ, նշի որ համար չեմ ուզում իջոր մեկից տարբերվեմ, այսօրը Հայաստանից Ամերիկա փող ուղարկում։ Դե ուրեմն դու կլինես առաջինը, գոնե մի հարցում։ Սրանից հետո ամեն ամիս աշխատավարձիցդ $1,000 կտաս, ես կուղարկեմ կնոջդ։ Բայց ես էս էլ կուղարկեմ կնոջդ, որովհետև իմ մեքենայի ծախսերը ապահովագրությունն արդեն փակել է, ասիս ջան։ Հալո։ Կար շուտ արի Միկայի տուն, այդ ապուշը մի ապուշման հորինելա։ Նորը դու էլ ռադեղի, մի կան էլ թող ռադ լինի, ու մի հատ էլ երկուսով ռադեղ եք։ Բարո ձեզ։ Բարո ձեզ։ Իկ, ես իչ մոմենտա։ Ռեկորդի եմ գնում, էս պահից սկսած պտի 51 օր հաց չուտեմ։ Հարգարժաններն էլ Գինեսի Հայաստանի գրասենյակի ներկայացուցիչներն են։ Իսկն ուզում ես կյանքիդ կեսը հաց չուտես։ Դե նկատի ունեմ, մի խոսքով ապեր շատ հիմար միտք այդի։ Հաջողություններ է։ Չէ, եթե ուզում ես մնա, հաջողությունը քեզ չէի ասում, հաջողությունը իմ բռնած գործին էի ասում, ընկերս, սա շատ ուժեղ է, կարա 52 օր ամեն օր ուտի։ Երեկոյան ես պարապելու եմ երեխաների հետ, իսկ հետո ինչ էլ անես, ինչպիսին է լինի քո օրակարգ անգամ եթե հանդիպես նամակապատիակ, ինչ չի հետաքրքրում։ Թանկագին ես, ներիր ինձ, ես իսկապես չգիտեի, ներիր։ Հետո Thank you.
ձեր համար քաղաքական հացադուլ չի, որ թաքուն հաց ուտեք։ Չէ, ինչ ուտել։ Ուղղակի ինչ-որ փչացածի հոտ առա, ասեցի, կարող է ստեղից, հա՞։ Կոշիկները դել հակտա, ուրեմն ստեղից չի։ Լավ, կներեք, որ խանգարեցի ձեր քունը, բարի գիշեր։ Հերթափոխում ենք միմյանց։ Ինչքան է մնաց, հա՞։ 49 օր։ Բան չի մնաց, էլի։ Կոֆե, հա՞։ Հերեք գնացի հետը խոսալու, ամեն ձև խուսափեց, անթաց զուգարան էր ուզում։ Կարող է իրոք վատա, ու եթե նեղանաս, մի բան էլ դու ես հետո մեղավոր դուրս գալու։ Հնարավոր է, դրա համար էլ հենց հիմա կգնամ հետը խոսելու, տեսնեմ այս անգամ ինչ կասի, կամ ինչ կանի։ Եթե ուզում եք դադարեցնենք, չեմ կարծում, որ դուք կդիմանաք։ Բարև սերս, ոնց որ այսօր էլ լավ չես զգում, հա՞, զզվում եմ քեզնից։ Արձմա ապահովագրական ընկերությունից ինայի մեքենայի բոլոր ծախսերը հոգացել է։ Նենց որ իզուր էին չարչարանքներս։ Չէ, ապեր ինչ էին իզուր։ Հա ուրիշ մարդ չի, ապագակինը տա։ Ես որ մենք զակս ենք ընգրել ու դեր չի նշանակում, որ ինքիմ կինն ա նորո։ Ճիշտ ես ասում, գար, անգամ եթե դուք ամուսնանաք, դա դեր չի նշանակի, որ ինքը քո կինն ա։ Այսինքն, որ ձեր մեջից ինքն ա կինը։ Ես զզվում եմ քո ընկերոջից ու ուզում եմ, որ իմանաս, որ իմ ու Միկայի մեջ ամեն ինչ վերջացած է։ Շատ լավ է։ Այսինքն ուզում եմ ասեմ, Նարե ջան, շատ լավ է, որ աչքերդ բացվել են ու դու հասկացար, որ Միկան քեզ արժանի չի։ Ես մի դարդից էլ պրծանք։ Հա, դարդ ասացիր, հիշեցի։ Միկայից ինչ կա։ Մի քիչ առաջ եմ հետը խոսել, ասում ա, ներկայացուցիչի հետ դուրս են եկել քայլելու։ Բայց սովին դիմանում ա գոնե։ Ոնց որ թե հա։ Տղեք ջան, կներեք, էլ ձև չունեի։
Ես ամբողջը դուք եք գերել։ Հա, լավ եմ արել։ Ճուզողի աչքն է անել եմ։ Ափսոս։ Շատ ափսոս։ Ինչ ափսոս։ Որովհետև սա իրական ռեկորդ է։ Դուք հավատում եք դառնալ առաջին մարդը, որը կես ժամվա ընթացքում այսքան պիցա է գերել։ Լուրջ։ Քանի որ մենք ներկա չենք եղել, չենք ձայնագրել, ցավոք չենք կարող գրանցել այս ռեկորդը։ Anivesa te tuhtugir Patije te ampodu andrevot or Zaveste te konkret chakatagir domino Ai keskina Is patuzanes patjara yerek anken hara Ofker pohumen yeganaka u berum amara Ofker irashat harazaten varchapit avel azaten yer potvume ais kino domino